Քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին, ուրեմն հետեւյալ հոդվածները. Առաջին, 327-րդ հոդվածը շարադրել նոր խմբագրությամբ. Առաջին, հայտարված վարժական հավաքից խուսափելը, վարժական հավաքից ազատվելու օրեքով սահմանված հիմքերի բացակայության դեպքում պատժվում է կալանքով առավելագույնը 3 ամիս ժամկետով։ Քրեական օրենսգրքի 327 հոդվածի 4-րդ մասի հիմքով քրեական պատասխանությունից ազատվելուց հետո 3 տարվա ընթացքում 2 տարով պայմանագրային զինվորական ծառայության անցած քաղաքացիների։ Սա վերաբերում է այն դրույթին, որ խուսափած անձը, որը գալիս է եւ համաձայնվում է, որ քրեական հետապնդումից իրեն ազատվի, ինքը կարող է ունենալ ծառայության, հա, անցնելու տարբերակ, այսինքն այսօր պայմանագրային զորամասերում ծառայության չափաբաժնով, որը արսակուրտներով բանով գալիս էր 3 տարի, բանով ասում եմ, թե չեմ սխալվում։ Հա։ 2 տարին։ Հանրային ծառայության պաշտոն զբաղեցնելու իրավունք չունեցող անձը այս փոփոխությունների բանում ներկայացված է 5-րդ կետով, որին խախտում չի անցել ժամկետային պարտադիր զինվորական ծառայություն, քաղաք բացառությամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 327-րդ հոդվածի 4-րդ մասի հիմքով քրեական պատասխանությունից ազատվելուց հետո 3 տարվա ընթացքում 2 տարով պայմանագրային զինվորական ծառայության անցած քաղաքացիների փոփոխությունը վերաբերում է սրան։ Հիմա ես ուզում եմ ասեմ, ինչու՞մն է այս ամբողջ փոփոխությունների նորամուծությունը։ Նայեք, նախկինում ինքը գալիս էր, տալիս էինք, մուծումներ անում էր եւ ըստ էության ինքը մեր հանրային, հա, կառավարման կյանքից դուրս էր մնում։ Այս փոփոխությունների փաթեթը խստացնելով հանդերձ, որը դարձնում է անիմաստ ընդհանրապես խուսափելը զորակոչից, որտեվ խիստ պատիժներ է նախատեսվելու, իսկ դա նշանակում է հետախուզում է հայտարարվելու, որտեվ շատերը որ գնում են դրսում, հետախուզում է, այսինքն չի հայտարարվում եւ իրենք սպասում են 27-ը կրառանա, կամ փողը կմուծեն, կգնային։ Հիմա այդ իրավիճակը փոխվում է խստացնելով, մենք իրենց նաեւ դրսում մնալու խոչընդոտներ ենք ստեղծում եւ իրենք այսպես թե այնպես պետք է վերադառնան Հայաստան կամ ընդհանրապես չվերադառնան։ Ես կարծում եմ չկա այդպիսի մեկը, որը որ չուզենա վերադառնա Հայաստան եւ որովհետեւ ինչքան էլ պատերազմ լինի, Հայաստանի Հանրապետությունը բոլոր հայերի համար ամենաապահով միջավայրն է անվտանգային առումով Հայաստանի տարածքում իր երկրի եւ իր ընտանիքի խնդիրների լուծման համար, մեր բոլորիս համար։ Հիմա այս փոփոխությունները խստացնելով հանդերձ նաեւ տալիս է ալտերնատիվ առաջարկ։ Գալիս եք, մուծում եք այդ գումարը, որը 2 տարվա պայմանագրային զինծառայողի աշխատավարձի համամասնությամբ է, հավելավճարի նաեւ մասնաբաժնով, դա X գումար է կազմում։ Կամ դուք գալիս եք, դառնում եք պայմանագրային ծառայության եք անցնում եւ դրանից հետո պետությունը վճարում է նաեւ ձեր ծառայության համար։